Եթե գարունը կյանքի իմաստն է ու խենդը, մի քաղցր ու անհամբեր սկիզբը, ապա աշունը կյանքի իմաստության խորքն է, հանգստության ու հասունության իմաստալից։ Գարունը հարց է, որ տրվում է բողբոջներով, աշունը պատասխանը, որ պարգևում է պտղով։ Գարունը երազի նախերգանքն է, երբ ամեն ինչ հնարավոր է։ Աշունը երազի իրականացումն է, երբ ամեն ինչ արդեն իր տեղում է, ոսկով ու կարմրով լեցուն և հանգիստ միապաղաղ հասկացության։ Այս ամենի մեջ կյանք է դրված, ոչ միայն ծնունդի և վերածնունդի, այլև անցնելու, հասունանալու և իր եզրին հավաքվելու կյանք, իմաստ։ Աշունը սովորեցնում է, որ գեղեցկությունը միայն ծաղիկների մեջ չէ, այլև նաև թափվող տերևների խշշոցում, ոսկեզօծ դաշտերի լռության և արևի հեզ տաքության մեջ, հեզ խոսքերի և լուռ պատասխանի մեջ է։ Այն կյանքի ամենահին ու իմաստալից երգն է, երգված ոսկու եղանակով, ոսկե ժամանակի։ Այո, աշունը ավելին է, քան եղանակը, այն մեծ հասկացություն է կյանքի դեմքերից մեկը, ամենագունեղը՝ գարուն, ամառ և ձմեռ, որպես մեկ ամբողջության մասնիկ մարմին։ Այո, աշունը ավելին է, քան եղանակը։